2008 թվականի նախագահական ընտրություններում Լևոն Տեր-Պետրոսյանի վստահված անձը նախկին քաղաքբանտարկյալ Վարդգես Գասպարին ամեն օր ժամը 20:00-ից ազատության հրապարակում է։ Անազատության դատապարտված հայկական ժամանակօրաթերթի գլխավոր խմբագիր Նիկոլ Փաշինյանի լուսանկարը ձեռքին Վարդգես Գասպարին մի քանի ժամ լուր կանգնում է։ Ես իրականացնում եմ այնինչ, որ Նիկոլ Փաշինյանը ցանկանար այստեղ ազատության հրապարակում ներկայացնել իր կարծիքները։ Թեև Գասպարին արդեն մի քանի ամիս է ազատության հրապարակում մենակ բողոքի ակցիաներ անցկացնում, սակայն ոստիկանները նրա ներկայությանը չեն կարողանում հաշտվել։ Գասպարի խոսքերով նաև վիճակի է դիմակայել ոստիկանների սադրանքներին եւ երբեմն նաև բիրտուժին, հանուն ազատ արտահայտվելու իր իրավունքի։ Սա իմ տարրական, ամենատարրական իրավունքն է, որ ես իրավունք ունեմ ազատության հրապարակում գալ, զբոսնել, ցույցաներ եւ իմ բողոքը արտահայտել։ Իր բողոքի ակցիաներն ազատության հրապարակում Գասպարին մտադիր է շարունակել եւս մեկ շաբաթ, որից հետո իր պայքարը պատրաստվում է իրականացնել այլ միջոցներով, որի մասին այսօր նպատակահարմար չի գտնում խոսել։